Բալուս կյանքեր։ Եկա գործի ասում եմ կոֆե խմեմ, մի հատ էլ ձեր հետ զրուցեմ։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Այս абսուրդի ժանրի զորսից երևույթներ կան, էլի սենց արտահայտություններ կան, որ սենց մտքեր կան, սենց գաղափարներ կան, բերում են առաջ։ Ինչ հետաքրքիր է, իրանց ուղեղի երկու պոլուշարյան, հա, այն որ ասում է երկու այդ առանձին հատվածներ է։ Իրար հետ դուքով են, հա, իրար հետ կապ չունեն։ Չէ, լուրջ էլ այդ հարցը իմ մոտ անընդհատ ծագում է։ Ասենք որ այդ մեղադրում էին, որ մենք Արցախը չօգնեցինք, ոչ մի բան չարեցինք, հանձնեցինք, բայց դրա հետ մեկտեղ մենք այդքան բոյ տվինք 44 օր ու իրանք էլ չեն հերքում։ Իրանք զոհերը շարքելու ժամանակ լավ էլ հիշում են այդ պահը, բայց որ մենք օգնել ենք, փրկել ենք, փորձել ենք փրկենք ու այդքան տուժվել ենք, որպեսզի փրկենք, ել չեմ ասում 35 տարվա մասին։ Դա փաստ է։ Այսինքն մեղադրում են մեզ, որ մենք զոհեր ենք տվել ու փորձել ենք փրկենք։ Հիմա երկրորդ абսուրդի ժանրն է գալիս առաջ։ Այդ որ անընդհատ շարքում եք ասում եք Նիկոլ Փաշինյանն ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ ու դրա պատճառով պատերազմ սկսեց։ Ու հիմա ներկայությամբ անդիմադիրները ձեռ են առնում, այնտեղ մի քանի հատ ակտյորիշկա տուֆտեկ կան, լրփի վաստակներ կան, որ հելել են ձեռ են առնում, թե եթե Նիկոլին չընտրեք, պատերազմ կլինի, եթե Նիկոլին չընտրեք, պատերազմ կլինի, հա, կլինի։ Իշու ծնգած, բա կլինի։ Փաստեմ։ Անկամ ես կարամ փաստեմ ձեր բառերով։ Բա։ Այն որ ասում եք, Նիկոլը ասում էր Հայաստանը Արցախ է եւ վերջ, դրա պատճառով պատերազմ սկսեց։ Մի արտահայտության պատճառով իհարկե պատերազմ չի սկսվում, բայց եթե մի պետություն շարունակաբար իր ձերա հյուսում այդ պետության տարածքների մասով, վաղ թե ուշ Բերնին ուտում է։ Ու այդ վաղ թե ուշը եկավ հենց այդ պահին, երբ որ Նիկոլ Փաշինյանը ղեկավար էր, այլ ոչ թե իր արտահայտության համար դա կատարվեց։ Բայց հիմա մենք ապրում ենք արդեն այլ Հայաստանում։ Տարածաշրջանում էլ ամեն ինչ փոխվել է։ Հարևան պետության ղեկավարն էլ։ Բայց բաներ կան, որ արդեն չեն հանդուրժի։ Օրինակ, ես 2 օր, 3 օր անընդհատ Գալյանի միսը ուտում են, Տիկին Գալյանի։ Բա մեր հռչակագիրը, ման, ընդեղ էլ տուֆտում են, թե բա Ալիև Ասլահանի հանմա։ Բա տավարն էր։ Բա Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Տեղյակ եք, որ հռչակագրի առաջին նախադասության մասին է ասում։ Հռչակագրում գրված է, որ Արցախն ու Հայաստանը մի պետություն է։ Այդպես է գրված։ Բայց իր վիճոք, այն քոչ որ լրփի վաստակը միշտ ասում էր նո, կարմիր գիծա, բա, դե որ կարմիր գիծա, ուրեմն հանեք աշոտյանարեք հենց մեր սահմանադրությունից։ Բա խի եք հիմա վատը զգում, որ հանում ենք, հը? Բա դուք էիք ասում, ձեր պապաներն էին ասում, որ կարմիր գիծա։ Ով ասի Արցախը Հայաստան է, նա իմ թշնամին է։ Հիշում եք, գնացել էիք ծափահարում էիք տակը, բա, մենք դեմ չենք, որ Արցախը Հայաստան չի, դեմ չենք, այո, որտեվ մեր հռչակագիրը գրած է, մեր սահմանադրությունը գրած է ըստ հռչակագրի, իսկ հռչակագրի առաջին մասը ինչ ասում, որ Արցախն ու Հայաստանը նույն պետությունն են։ Էլ չեմ ասում, որ 35 տարի միսներս կերակ լրփի վաստակներ ու առանձին պետություն ստեղծեցիք, հետո սկսիկ Հայաստանը քերել։ Եվ փողով, եւ ժողովրդին, այդ ռեսուրսը սաղ կերակ։ Կարճ ասած, դուք էլի չեք կողմնորոշվում։ Նիկոլ Փաշինյանը սխալ արեց, որ ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ։ Եթե սխալ էր, ապա ինչի եք հիմա պահանջում, որ նա Արցախը պրիզնատ կար։ Ինչի համար պրիզնատ կար, որ նորից մեղադրեիք ու մեղադրում էիք նրան, հաշվի չառնելով, որ ձեր սահմանադրության այդ հռչակագրի մեջ առաջին նախադասությունը հենց դա է ասում։ Նիկոլ Փաշինյանը մեր սահմանադրության հռչակագրի առաջին նախադասությունն է ասել։ Բայց ձեր պապաները ասում էին նո, կարմիր գիծա, իսկ հիմա ասում են նո, Հայաստանը։ Հռչակագրի պահով հերիքա մարդ խնդեսնեք, լուրջ եմ ասում։ Այո, սահմանադրությունը պետք է փոխվի, որտեղ մեզ այլևս պետք չեն ավելորդ զոհեր, իզուր քաշքշուկներ եւ հարևան պետությունների հետ իզուր ռազմորկեք։ Ինչի համար։ Նրա համար, որ դուք սկիչեք կողմնորոշել ձեր հայրենիքը որն է, լուրջ, դե շես։ Այսքանը։